Անդրանիկ Թևանյան, խնդրեմ, պարոն Թևանյան։ Չէ, ձեզ մի անգամ տվեց։ Շնորհակալություն։ Պարոն Հասանով, ես ձեզ առաջարկում եմ դալիճին չնայել, այլ նայել կանոնակարգին, դա մեկ։ Երկրորդը, մարդկայնորեն ու հոգեբանորեն հասկանում եմ ձեզ, դուք ինչ եք ասում ըստ էության, ասում եք, Ժորժ ջան, հանգամանքների բերումով ավելի շուտ են ծնվես, ստիպված վարում եմ, եկեք շուշուտ պրծնենք, գնանք տներով, բայց մտքում էլ երևի ասում եք անիցվի այն օրը, երբ ես ստեցի այս փոշեցծչի ղեկին, այսինքն թողեք հանգիստ վարել, հիմա պրոցեսի հետ կապված, ուրեմն մեր բացակա պատգամավորների մասով տեղի է ունենում ալիևություն, ինչ ասում Ալիևը, պահել է մեր գերիներին, ասում եկեք բանակցենք։ Հիմա նույնը պատանդի կարգավիճակով պահվում են մեր ընկերները, ասում են եկեք նիստը անցկացնենք։ Դա հնարավոր չէ, եւ քանի որ ազգային ժողովը համալրված չէ, ազգային ժողովը իրավասություններ ունի որոշումներ կայացնելու, որպեսզի այս հարցը կարգավորվի, որովհետեւ սա արտառոց եւ արտակարգ իրավիճակ է։ Ուրեմն պատանդի կարգավիճակի մեր ընկերները պետք է դուրս գան, քանի որ փոխված է նրանց սահմանադրա իրավական կարգավիճակը։ Շնորհակալություն։